İmanın ne sona şah geldi. Lena, Sona, Shrakalsun, Kes, Enamenin Change, Yes,
փորձում եք ես հասցնել այս նախագծում, որ անես, դու արեցիր, բրավո, ուզում եք շնորհակալություն։ Մաքսիմալ մոտեցել ես Սոնայի վիճակին, իր ժեստիկուլացիան արտատպել ես ըստիս 90%-ով ու դա քեզ մոտ ստացվել է։ Ուզում եմ նաև ասել, որ երգը շահեկան չէ ընդհանրապես ու ֆինալին դու վերցրեցիր շատ բարդ աշխատանք։ Ոչ շահեկան, ոչ ոք հետը չէր երգում այդ երգը, սա Սոնայի շատ այդքան ծանոթ երգերից չէ։ Որտեվ երգել էր բոլոր Սոնայի ծանոթ հայտնի երգերը, բոլորը երգած։ Դեպի երկինքը երգված էր, Կորուս թե գանձը երգված էր ու քեզ բաժին ընկավ ամենածանր ու մի սեզոն էլ պակասա, ամառ չկար այդտեղ, բայց դու ամառ ստեղծեցիր քեզնով, բրավո քեզ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սերգեյ, Ավետ Բաղզեղյանը իհարկե կմեռներ, թե ինքը իրան չգովար, այսինքն այ հենց նոր, որ ասացիր, որ դու արեցիր ամեն ինչ, ինչ որ ես քեզ հաստրեցի, յանի դու ես աշխատել, ես հաստրել եմ, դու ես արել, դու հաստրել ես, այսինքն ես չի, որ դու սաղոր ես երեխեքի հետ ես անցկացնում ու մազերը սպիտակ են դրա, դու սաղոր ես երեխեքի հետ ես անցկացնում ու դու ես բան, դու սաղոր աշխատում ես երեխեք վիրիջեք, բաչենալը սաղ դու ես արել, հա, ուրեմն ես իմ ասացները տեղ են հասնում, հիմա որ երեխեն կատարել է, եկեք դուրս գանք հասկանանք, հայտարարություն էր ուղղակի, ինչ որ ես տեսա նոր դեմոն, որով այդտենց նմանություն ես երբեք չեմ տեսել, շատ լավն է, շատ նման է, շնորհակալություն։ Անդրե, խնդրեմ։ Ես չգիտեմ, ես շատ ուրախ եմ, որ Լենան հայտնվել է Շանթի տաղավարում եւ Լենային շատ-շատերը ճանաչեցին որպես Սոնա Շալգերդյանի նմանակող։ Լենան ընդամենը 15 տարեկան է և 15 տարեկանում երգել նման կերպ, կարծեմ Սոնայից 10 տարի փոքր ես, եթե չեմ սխալվում, այդտեղ 1-2 տարի։ Եթե Սոնան հաղթանակ բերեց Հայաստանի Նովա Վալնայից 22 տարեկանում, դու 15 տարեկանում փայլուն կատարող ես, կարծում եմ, որ մենք քո հետ որպես մենակատար մենք կապելու ենք քեզ հետ նման հաղթանակներ, որտեվ շատ քիչ երգչիներ ունենք, որ նման կերպ կարողանում են հրաշալի մաքուր երգել, փոխանցել էներգետիկա։ Շնորհակալ եմ Սոնային, որ ինքը կա, որ դու իրան նմանակել ես, բայց դու ել ես շատ լավը։ Ես էլ եմ շնորհակալ, որ ինքը կա։ Շնորհակալություն երկու Սոնաներին։ Անվանում ողջունում ենք ես Սոնա Շահգերդյան։ Եվ Վիոլետ, խնդրեմ։ Սիրելի Լենա, դուք այսօր ես փուլում, շատ բան չավելացրիք ձեր կատարմանը։ Նախքին ինչ որ տեսել ենք, ինչ որ մատուցել եք նախորդ անգամներ, ըստ երևույթին դա այդքան էլ հեշտ չէր, հնարավոր չէր, քան որ դուք նախորդ անգամ էլ փայլուն էիք արդեն, եւ այս անգամ հրաշալի էր ուղակի։ Ես կարծում եմ, որ շատ հետաքրքիր կլինի, եթե դուք հաղթեք եւ եզրափակիչում մենք տեսնենք Սոնա Շահգերդյան, իմ ես քիչ երկիշներ եմ հավանում Հայաստանում, իրան հավանում եմ, եւ շատ հետաքրքիր կլիներ, որ դուք միասին երգեիք, դուք անցնեիք եւ միասին երգեիք եւ մենք դեռ քվյարկեինք, որոշեինք, թե ով է ավելի նման Սոնա Շահգերդյանին։ Այդ է։ Հասկացա, հասկացա, շնորհակալություն։ Սոնա, ողջույնի խոսքեր, շնորհակալություն քո երկրպագուներին, ընկերներին, հարազատներին։ Շնորհակալություն բոլորին։ Ինչպես նաեւ Սոնային, խնդրեմ։ Սոնային։ Սոնայի նման խոսա հիմա։ Կյանքս ցովը տանեմ։ Շնորհակալ եմ, որ դու կաս։ Ես ես կասեմ, անպայման կքվյարկես։ Անպայման կքվյարկես, ես հիշեցնեմ քվյարկության կարգը 10:55 համարին ուղարկում եք 04 տիվը եւ Սոնա Շահգերդյանը հաղթում է, եթե շատ եք ուղարկում իհարկե 04 տվին ձեր հաղորդագրությունները։ Ծափարություններ Սոնային, շնորհակալություն, գնա։